Ազգային անվտանգության ծառայությունը նախաքնության ավարտ է հայտարարում 2020 թվականին կառավարության շեկ ներխուժած անձանց մասով։ Ինչպես հայտնի է, 2020 թվականի սեպտեմբերի 27-ին Ադրբեջանի Հանրապետության կողմից Արցախի Հանրապետության դեմ սանձազերծված պատերազմը դադարեցնելու մասին 2020 թվականի նոյեմբերի 10-ին Հայաստանի Հանրապետության, Ռուսաստանի Դաշնության և Ադրբեջանի Հանրապետության միջև ձեռք բերված համաձայնության վերաբերյալ հայտարարությունը հրապարակվելուց հետո Հայաստանի Հանրապետության կառավարության շենքի դիմացային հավաքվել մի խումբ անձիկ և իրենց բողոքն էին արտահայտում։ Հավաքած ամբոխի մեջ էր եղել նաև Ռաֆայել Մխիթարյանը, որին ԱԱՑ-ն մեղադրանք է առաջադրել այն բանի համար, որ նա ապօրինի կերպով ձեռք է բերել, պահել և փոխադրել է ռազմամթերք, բացի այդ 2020 թվականի նոյեմբերի 10-ին Երևան քաղաքում մասնակցել է ջարդերով, գույք ոչնչացնելով և վնասելով զուգորդված զանգվածային անկարգություններին, ինչպես նաև իշխանությունը զավթելուն ուղված հրապարակային կոչերը կատարել։ Վերջինիս հետ նաև ազգային անվտանգության ծառայությունը մեղադրանք է առաջադրել Արթուր Գրիգորյանին, ինչպես նաև Հոսեփ Թամամյանին։ Վերոնշալ անձանց նկատմամբ խափանմամիջոց են տրվել ստորագրությամբ չհեռանալու մասին։ Ի դեպ նշենք, որ Ռաֆայել Մխիթարյանը որևէ կուսակցության աջակից չէ, այլ այդ քայլին դիմել է հայրենիքի շուրջ ծավալվող իրադարձություններով մտահոգված, քանի որ նա 44-օրյա պատերազմի մասնակից է եղել, և այդ հանգամանքը վերջինիս դրդել էր գնալ կառավարության շենք և իր բողոքն արտահայտել։